Խնդրեմ, պարոն Պապյան, համեցեք։ Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, Մեծարգո ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, կառավարության անդամներ, սիրելի քաղաքացիներ։ Քննարկում ենք 2021-26 թվականների Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը։ Այն ամենաքաղաքական փաստաթղթերից մեկն է եւ բնականաբար քննարկվում է ամենաքաղաքական մարմնում, խորհրդարանում, եւ ակնհայտ է, որ այստեղ ակրալիքները, որ պետք է լինեն միայն մասնագիտական գնահատականներ, չափազանցված են։ Բայց այնուամենայնիվ ես իմ ելույթում կփորձեմ ըստ էության ոչ միայն քաղաքական գնահատականներ հնչեցնել, այլ նաեւ որոշակի մասնագիտական ֆինանսատնտեսական թվերի մասին խոսել։ Կառավարության ծրագրում ներկայացված է բավականին հավակնոտ ցուցանիշներ, թիրախներ, նպատակադրումներ, գաղափարներ, որոնք միտված են առաջիկա 5 տարում մեր բոլորի կյանքը եւ Հայաստանի Հանրապետության կյանքը ստեղության բոլորովին այլ կերպ դարձնելու համար։ Եվ այդ նպատակադրումներին հասնելու համար առկա են որոշակի թվային ուրեմն ցուցանիշներ, որոնք ներկայացված են ավելի քան 200 էջանոց կառավարության ծրագրում։ Այդ ցուցանիշներից ամենակարևորը դա ՀՆԱ-ի 7% միջին աճապահովելն է, որը պետք է օրինակ հանգեցնի գործազրկության 10% մակարդակից ներքև իջնելուն։ Այստեղ կարող է իհարկե օբյեկտիվորեն հարց առաջանալ, թե այո, նպատակադրումը ցանկությունը լավն է, բայց արդյոք իրատեսական է եւ կարող է այս կառավարությունը այդպիսի նպատակադրում, այդպիսի ցիրախների դարձնել իրականություն։ Եվ որպիսի եւ դրա համար որպես ապացույց ես որոշակի թվային համեմատություն կիրականացնեմ։ Եվ որպեսզի ինձ չմեղադրեն, որ ես 2020-ը համեմատում եմ 21 թվականի հետ, ես կհամեմատեմ 2021 թվականը 2019 թվականի հետ, որը մեր նախկին ազգային ժողովի պատգամավորների կողմից որպես ոսկե տարի է բնութագրվել հենց այս ամբիոնից։ Եվ այսպես, եթե 2019 թվականի առաջին կիսամյակում իրականացված շինարարության ծավալը կազմել էր մոտ 900 միլիարդ դրամ, ապա 21 թվականին այն աճել է 15% կամ 135 միլիարդ դրամով։ Կամ եթե 2019-ի առաջին կիսամյակում հանքագուսական արդյունաբերության եւ բաց հանքերի շահագործման ծավալը կազմում էր մոտ 159 միլիարդ դրամ, ապա 21 թվականի առաջին կիսամյակում այդ ծավալը հասել է մոտ 300 միլիարդ դրամի կամ աճել է 89%-ով, այսինքն 131 միլիարդ դրամով։ Հաջորդը՝ էլեկտրաէներգիայի գազի մատակարարում ընթացիկ գներով։ Եթե 19-ի առաջին կիսամյակում 127 միլիարդ դրամ էր, ապա 21-ի առաջին կիսամյակում դրա հետ համեմատած աճել է 13 միլիարդով կամ ավելի քան 11%-ով։ Կամ ֆինանսական եւ ապահովագրական գործնեության ծավալը 197 միլիարդ էր այսպես կոչված ոսկե տարում, որը բնութագրել էին մեր պատգամավոր գործընկերները, 21-ի առաջին կիսամյակում աճել է 18%-ով կամ 36 միլիարդ դրամով։ Հաջորդը մի վերջին ցուցանիշ էլ այս դաշտից ասեմ՝ տեղեկատվություն եւ կապի ծավալ 124 միլիարդ դրամ էր 2019-ի առաջին կիսամյակում, այժմ աճել է 22%-ով եւ հասել է 152 միլիարդ դրամի։ Այս շարքը իհարկե շատ է, հարգելի հայրենակիցներ, եւ կարելի է այն շարունակել, սակայն կարծում եմ, օրինակ այս մասով դրանք բավարար են որոշակի պատկերացում կազմելու, թե այս կառավարությունը կարող է այդ ցուցանիշները ապահովել, թե ոչ։ Եվ սրա հետ կապված, տեսեք, եւս մի քանի ցուցանիշներ այնուամենայնիվ ներկայացնեմ, բայց ոչ ոլորտային։ 2019 թվականի առաջին կիսամյակի վերջում մեր երկրի զուտ միջազգային պահուստները կազմում էին 747 միլիարդ դրամ, իսկ որքան է հիմա։ Հիմա աճել է 66%-ով կամ 596 միլիարդ դրամով։ Եթե 2019 թվականի առաջին կիսամյակի վերջում մեր երկրի հարկային եկամուտները, այս ավելի կոնկրետ, ավելի թարմ ասեմ, ուրեմն օգոստոսի 20-ի դրությամբ 19 թվականի դրույթի համեմատ մեր երկրի հարկային եկամուտներն աճել են 53 միլիարդ դրամով կամ 5.7%-ով։ Եթե ավելի հետ գնանք 18 տարի հետ, 18 թվականի օգոստոսի 20-ի դրությամբ, ապա աճել են 36%-ով կամ 258 միլիարդ դրամով։ Այսինքն 3 տարում 258 միլիարդ դրամով
կիսամյակային կտրվածքով երկրի հարկային եկամուտներն ավելացել են։ Ահա սա է կոռուպցիայի դեմ պայքարը, ահա սա է իրականում հենց այսպես կոչված թալանի դեմ պայքարը, որովհետև այդ 258 միլիարդ դրամն է, որ կիսամյակային կտրվածքով դարձել է, պետք է դառնա կրթության, գիտության, ռազմարդյունաբերության, բանակի, սոցիալական ապահովության, առողջապահության եւ այլ ոլորտներում ուրեմն ծախսեր։ Հաջորդ կարևոր ցուցիչը դա տնտեսական ցուցիչն է, մասնավորապես արտաքին առևտրաշրջանառության էական աճը, որը իրականում տեղի ունեցել արտահանման աճի հաշվին։ Մասնավորապես 21 թվականի առաջին կիսամյակի արդյունքներով մեր երկրի բացական սալդոն, այսինքն ներմուծման եւ արտահանման տարբերությունը 19 թվականի հանդեպ համեմատ էականորեն կրճատվել է։ Մասնավորապես, եթե 19 թվականին 1 միլիարդ 138 միլիոն դոլար էր մեր բացական սալդոն, ապա 21 թվականին մեզ հաջողվել է COVID-ի համաճարակի պայմաններում կրճատել 326 միլիոն դոլարով կամ այն դարձնել 812 միլիոն դոլար։ Սա պայմանավորված է ոչ թե ներմուծման կրճատմամբ, այլ արտահանման կտրուկ աճով։ Այս ցուցանիշը ես ինչու եմ կարևորում, քանի որ հենց այս ցուցանիշն է ապահովելու մեր երկրի տնտեսության կայուն աճը, քանի որ հանրահայտ է, որ այն տնտեսությունն են առողջ ու մրցունակ, որոնք միտված են արտահանմանը, ոչ թե ներմուծմանն ու սպառմանը։ Այսինքն մենք երկու տարում կարողացել ենք 326 միլիոն դոլարի չափով ավելի շատ փող բերել մեր երկիր, փոխարենը աշխարհին տալով ապրանքներ եւ ծառայություններ։ Որպեսզի այս մասով չթողեմ որևէ հարց, ապա ասեմ, որ 19-21 թվականների առաջին կիսամյակների կտրվածքով արտահանումն աճել է 16.5%-ով, իսկ ներմուծումը կրճատվել 6.5%-ով։ Ընդ որում կրճատումը եղել է ոչ թե սպառման կրճատման հաշվին, այլ ներմուծված ապրանքները տեղականով փոխարինելու հաշվին։ Եվ վերջապես անդրադառնամ եւս մեկ կարևոր ցուցանիշի, որը նույնպես շատ ուղղակիորեն ապացուցում է, որ կառավարության աշխատանքի արդյունքում արձանագրված տնտեսական աճը կոնկրետ ներառական է։ Եթե այսպես կոչված ոսկե տարվա հունիսին 176 000 դրամի շրջակայքում էր միջին աշխատավարձը, ապա երկու տարի անց 21 թվականին այն աննախադեպ պատմական ամենաբարձր մակարդակում է, ավելի քան 210 000 դրամ։ Ժամանակս քիչ է եւ ուզում եմ այնուամենայնիվ մի երկու, այսպես ասած, քաղաքական գնահատականների այստեղ որ հնչեցին, ուրեմն անդրադառնալ առավել եւս, որ ինձ դրա մասին նաեւ հուշել են մեր քաղաքացիները։ Մասնավորապես այս ընթացքում, երբ որ հնչում էր հարց ու պատասխան, մեր քաղաքացիներից մի քանիսից միանգամից նամակ եմ ստացել, որտեղ ասում է, որ շատ միջղայնացեք ընդդիմության վարկագծից, այս խեղճ արիֆներին դրա համար են բերել ազգային ժողով, որ ձերքները հարցեր տան ու հրամայեն, որ այս խեղճ արիֆները այստեղից այդ հարցերը բարձրացնեն։ Այնպես որ ըմբռնումով մոտեցեք այս խեղճ արիֆների ասացներ։ Մոտավորապես այսպիսի նամակներ եմ ստացել։ Հիմա ուզում եմ սիրելի քաղաքացիներին ասել, որ իմ տպավորությամբ այս մարդիկ այդքան էլ խեղճ չեն, առավել եւս հարիվ, հատկապես երբ ուսումնասիրում ենք իրենց աշխատանքային գործունեությունը նախկին եւ պաշտոնական հայտարարագրերը, բայց համաձայն եմ, որ մեր ընդդիմությունը ու իր փողոցային, այսպես կոչված կոզբադինյան խոստումներից հետո ազգային ժողովում որոշակիորեն դեմք փրկելու խնդիր կա, եւ այո, որոշակի պարբերական սրացումները ես հենց պայմանավորում եմ այդ հանգամանքով։ Հաջորդը, եւ տեսեք, ամբիոնից այստեղից, նու հատկապես շատ է խոսվում հայ այդ 75% կորստի մասին, ես ցավում եմ, որ փուխ խմբակցության ներկայացուցիչները այստեղ չեն, հատկապես իրենք են շատ խոսում։ Այս հարցը իմ մոտ անընդհատ առաջանում է, էլի, երբ որ իրենք հայրենիքի 75%-ի մասին են խոսում։ Այդ 75%-ի մեջ իրենք աղդամը մցրել են, թե ոչ։ Ինչու համար եմ սա ասում, որովհետև հանրահայտ է, որ աղդամը Սերժ Սարգսյանի հայրենիքը չէ։ Հիմա ուզում եմ հասկանամ, մի հատ իդիկունը կարող է հավաքվեն բոլորով, որոշեն այնուամենայնիվ Սերժ Սարգսյանի դա մեր հայրենիքը չէ, ըստ իրենց կառավարության ոնց որ կստացվում է մեր հայրենիքն է, եւ հետեւաբար այստեղ կարծում եմ լավ կլինի, որ իրենք միասնական դիրքորոշումով հանդես գան եւ ճշգրտեն իրենց մոտեցումները։ Հետո մի վերջին բան էլ, այստեղ ցայնագրություններ են բերում, թե իբր ու այդպես լուրջ դեմքով, հա, Հայաստանը մարդ չի տվել պատերազմին, Հայաստանը մարդ չի ուղարկել Ստեփանակերտ, ափսոս այստեղ չի, այդ հարցը չես պատգամավոր, այդ լուրջ դեմքով եք, հա, ասում։
հա, այտենց այդքան լուրջ է, հա, ասում Հայաստանը Հայաստան մարտիկ չեն գնացել, հա, աստորեն պաշտպանելու Արցախը։ Այս ես ընտրեմ մեր падգամավորներին զգուշ լինել իրենց արտահայտություններով եւ չվիրավորել մեր ժողովրդի հավաքական շնորհակալություն պատմը, որը միասնական բոլորս տարել ենք։